Այս պահին կզրուցենք Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենի հետ, պարզելու թե ինչ նոր մեխանիզմներ են մշակվում Հայոց ցեղասպանության մասին աշխարհին պատմելու առումով։ Բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Բարև ձեզ, նախ անդրադառնամ այն մեխանիզմներին, որ մինչև հիմա մենք օգտագործում էինք ու որոնք շարունակում են դեռևս լավ աշխատել եւ լավ արդյունք տալ։ Ուրեմն թանգարանը իր մշտական եւ ժամանակավոր ցուցադրությունների միջոցով շարունակում է թանգարան այցելող զբոսաշրջիկներին, ինչպես նաեւ պաշտոնական պատվիրակություններին ներկայացնել Հայոց ցեղասպանության փաստը։ Ասեմ, որ տարեց տարի մեր զբոսաշրջիկների թիվը ավելանում է նաեւ պաշտոնական պատվիրակությունների թիվը, որոնք այցելում են թանգարան եւ մեր ցուցադրության միջոցով տեղեկանում ցուցադրությանը։ Եթե անդրադառնամ թվային տեխնոլոգիաների օգտագործմանը, ասեմ, որ մեր ժամանակավոր ցուցադրությունները նրանք նկարահանվում են, այնուհետև աշխարհի տարբեր ծայրերից մարդիկ հնարավորություն ունեն ծանոթանալ մեր ժամանակավոր ցուցադրություններին, եւ այս առումով աշխատանքները շարունակական են։ Ուզում ենք ավելի շատ թվային տեխնոլոգիաների օգտագործմամբ ավելի հասանելի դարձնենք շատ մարդկանց, այդ թվում նաեւ երիտասարդներին, որովհետեւ նաեւ նրանց թեմայի մեջ ներգրավելու անհրաժեշտություն կա։ Մյուս ուղղությունը, որ մենք աշխատում ենք, դա գիտական ուղղությունն է։ Թանգարանին կից գործում է գիտահետազոտական ինստիտուտ, որտեղ շուրջ 30 գիտաշխատողներ են աշխատում, եւ մեր ինստիտուտի աշխատակիցների ջանքերով մենք ամսագրեր ենք տպագրում, երկու ամսագիր հայերեն եւ անգլերեն լեզուներով, որտեղ որ մեր աշխատակիցների հոդվածներն են տպագրվում, եւ նաեւ այդ միջոցով աշխարհին հասանելի ենք դարձնում Հայոց ցեղասպանության փաստը եւ տարբեր մանրամասներ։ Ասեմ նաեւ, որ տպագրում ենք գրքեր, որպես յուրաքանչյուր գիտական հիմնարկի գործունեության մի մաս, նաև հուշագրություններ։ Ինչու եմ սա կարևորում, որ նախ նշեմ, որ մեր ֆոնդերում շուրջ մի քանի 100 հուշագրություն կա գրված ցեղասպանության վերապրածների կողմից, եւ այդ հուշագրությունների տպագրությունը, նաև նրանց թարգմանությունը մարդկանց հնարավորություն է տալիս զոհի անցած ճանապարհի նրա աչքերով տեսնել ցեղասպանությունը, ինչը որ կարծում եմ ավելի մեծ ազդեցություն է ունենում։ Այդ գրքերն ու ներողություն եմ խնդրում, գրքերն ու ամսագրերը, որոնց մասին նշում եք, հասանելի են աշխարհի տարբեր երկրներում, թե միայն ձեր թանգարանում են ներկայացված։ Ոչ, հիմնական նախ մեր ամսագրերի համար ասեմ, դրանք բաց հասանելիությամբ են եւ դրված են համացանցում, այսինքն բոլոր հոդվածները բաց են, գրքերը ոմանք բաց են, ոմանք դեռևս ոչ, բայց իհարկե մենք բոլոր աշխատանքները կտանենք դեպի այն, որպեսզի մեր հուշագրությունները նույնպես բաց լինեն։ Այդ գրքերը եւ ամսագրերը մենք նվիրում ենք Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտ այցելած բոլոր պաշտոնական պատվիրակություններին, նաև այդ միջոցով տարածելով ցեղասպանության փաստը։ Ասեմ, որ ունենք սոցիալական հարթակներում տարբեր էջեր, Facebook-ում, Twitter-ում, LinkedIn-ում, հիմա արդեն նաև նոր ժամանակակից այլ հարթակներում, որտիսի նաև այդ միջոցով նոր, ասենք, հոլովակներ, որոնք որ պատմում են ցեղասպանության մասին ավելի մաչելի ձևով, նաև երիտասարդ ծերնդին, նրանք նաև անգլերենով են, որտիսի կարողանանք նաև աշխարհին ցույց տալ նաև այս նոր հետաքրքիր ձևերով մատուցել նրանց։ Տեսեք, ասվում է, միշտ կարծիք կա, որ ապացուցման փուլը ըստ էության մենք անցել ենք։ Փաստերը հավաքված են, ամեն ինչ ապացուցված է, հիմա պետք է գաղափարապես ուղարկի աշխարհին ցույց տալ, որ դա թուրքիզմ է եղել, դա էթնիկ զտում է եղել, ցեղասպանություն է եղել։ Այս ուղությամբ գուցե պետք է մեխանիզմ փոխվի։ Մտածել եք, շեշտը դրվել է արդյոք դրա վրա։ Տեսեք, միանգամայն ճիշտ եք ասում, փաստելու իհարկե խնդիր չունենք, վաղուց այդ խնդիրը չունենք։ Հայոց ցեղասպանությունը փաստարկված, փաստված ցեղասպանություն է, ընդունված բոլոր միջազգային գիտնականների կողմից, ովքեր աշխատում են ոլորտում, այսինքն այստեղ խնդիր չունենք։ Նայեք, հիմնականում խնդիրը քաղաքական հարթության վրա է, եւ ցավոք սրտի կապված է քաղաքականության հետ, այսինքն ցեղասպանության ճանաչում իրականում քաղաքական գործընթաց է, որը շատ հաճախ բախվում է տվյալ երկրի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների հետ։ Աշխարհին խոսելու առումով տեսեք, կան իհարկե կոնցեպտներ, որոնք շատ ավելի հասկանալի են դարձնում մարդկանց, օրինակ դուք նշեցիք թուրքիզմը, այո, երբ որ այն համեմատում ենք օրինակ նացիզմի հետ որպես գաղափարախոսություն, որպես ավերիչ գաղափարախոսություն, ինքը շատ միանգամից հասու է դառնում մարդկանց, որովհետև բոլորը նացիզմի մասին գիտեն եւ գիտեն դրա բացասական հետևանքները։ Անկեղծ ձեզ ասեմ, մեր բոլոր հետազոտություններում մենք այդ բոլորը անում ենք, քանի որ Հոլոկոստի հետ կապված շատ նրբություններ, շատ
երանգներ արդեն իսկ հայոց ցեղասպանության ժամանակ կային, ուղղակի ցավոք սրտի դրանք հոլոկոստի միջոցով են աշխարհին հասու դարձել, այսինքն հիմա մենք բոլոր այդ հետազոտությունները անում ենք, բոլոր այդ կոնցեպտները օգտագործում ենք, որոնք որ ոչ միայն այսինքն իրենք ոչ ուղղակիորեն ձեր ասածիդ են նպաստում, որ մարդիկ ավելի լավ հասկանան, սակայն իրականում այդ բոլոր կոնցեպտները եւ այդ գաղափարախոսության կոնցեպտը եւ նաեւ իրավական մի շարք կոնցեպտներ առաջինը գալիս են հայոց ցեղասպանությունից։ Շատ լավ, վերջին օրերին քննարկում եղավ շտեմարան, էլեկտրոնային շտեմարան ունենալու մասին, վերապրածների եւ զոհերի։ Այս մասին ինչ տեսակետ ունեք դուք։ Տեսեք, Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը իր սկզբնավորումից ի վեր 1995 թվականից զբաղվում է նմանատիպ աշխատանքով, այսինքն մեր նպատակը, մեր գործնական ուղղություններից մեկը նաեւ տվյալների հավաքագրումն է։ Տվյալներ, որոնք վերաբերում են զոհերին, տվյալներ, որոնք վերաբերում են ցեղասպանությունը վերապրածներին։ Մենք հավաքում ենք ոչ միայն զուտ, ասենք շատ քիչ տվյալներ, այլ հնարավորինս շատ տվյալներ մարդկանց մասին, նրանց զոհվելու հանգամանքները կամ վերապրելու հանգամանքները, նրանց պատմության մանրամասները, նրանց ընտանիքի, գյուղի մասին, հավաքում ենք նաև փաստագրական նյութեր, եթե հնարավոր է, այսինքն այդ աշխատանքը ինստիտուտը 1995 թվականից անում է ու շարունակելու է։ Ինչու հիմա այդպեսի աղմուկ բարձրացվեց։ Գիտեք, ցավոք սրտի երբեմն մարդիկ տեղյակ չեն լինում, թե Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը ինչով է զբաղվում։ Ինստիտուտը իհարկե շատ ուշադրության կենտրոնում է, բայց միևնույն ժամանակ փորձը ցույց տվեց, որ այդքան է ուշադրության կենտրոնում չի, քանի որ իրականում չգիտեն, թե մենք նաև ինչով ենք զբաղվում։ Ինչու աղմուկ բարձրացեց, գիտեք, ցեղասպանության հարցը շատ զգայական հարց է հայերի համար եւ յուրաքանչյուր ինչ որ խոսք կարող է շատ ուղակի օրեն ընդունվել մարդկանց կողմից, շատ ցավոտ ընդունվել մարդկանց կողմից, դրա համար շատ զգույշ է պետք այս ամեն ինչի մասին խոսել, շատ զգույշ մոտենալ եւ թույլ չտալ, որպեսզի ասենք հարցերը շահարկման առարկա դառնան, որովհետեւ սա մեր ինքնության, սա մեր պատմության, հիշողության ամենամեծ կտորն է, որ պետք է մենք փայփայենք ու պահպանենք։